Ողջույն։ Հուլիսի 4-ն է, 1:05 րոպե։ Ես Մաշտոցի վրա եմ, Իսահակյանի հետ խաչմերուկն է, այն կինոնայիրին էր, այս շենքը, այն մեկը չորրորդ խանութի շենքն է։ Ուստեղ Մաշտոց պողոտան։ Մի հատ սենց խանութ է, Մարինե Ռինալդի։ Ու սենց շենք է, նայեք, տուֆը սենց էլ են մշակել։ Նշեր խաչերը արած վրեն։ Չէ, տեսե, գիտեք, ոչ մի անգամ սենց։ Էն կողքինը չէ, կողքինը նորմալ կոտրած է։ Էն մեկն է սրբատաշ է, մի խոսքով սենց տուֆ էր։ Էս էլ Մաշտոցը վերև, դեպի Մատենադարան։ Այնտեղ Մատենադարանն է, իսկ այս շենքը կհիշեք երևի, հանրակացարանն էր։ Հիմա նայեք, լուսամուտները սաղ դատարկ, առել են այս շենքը ու հյուրանոց են կառուցում։ Ինչ-որ մի հատ միջազգային ցանցի հյուրանոց ա ալնելու, բայց անունը մոռացա այդ, Ինտերկոնտինենտալ էր կոչվում, ոնց էր, չէ, չեմ հիշում։ Մի քիչ ներքև էլ Մաքս Մարան ա, Հայաստան New Collection վերել։ Ու սենց իջնենք Իսահակյան փողոց, ստեղ էլ Դալի խանութ, չեք խանգարում, տղեկ, գիտեք Դալին, La Coquette, La Pulpulak, ու երեխեք են, երևի Գեղարվեստի ակադեմիայից, հեսա այդ տեղով կանցնենք, չորրորդ խանութ, Իսահակյանը դեպի Մոսկովյան լիճ և կինոնայիրի։ Էս սիրուն շենք ա, գնում ա, պտտվում ա Մոսկովյան փողոցով, էս էլ Իսահակյանը դեպի Գեղարվեստի ակադեմիա, մենք էլ էն կողմից եկանք։ Ստեղ էլ սենց փողոցային առևտուր։ Շատ լավ կին էր վաճառողը, ասեց ես գները ասեմ, պամիդորը։ 600։ Պամիդորը 600 դրամ ա։ Էս ծիրանը։ Էդ ծիրանը 300։ Էս ծիրանը 300, էս լավը չի։ Էս մեկն ա լավը։ Էս լավը ինչ արժի։ 500։ 500 լավը արժի։ Էս ի՞նչ ա։ Էսի գիլաս ա։ Գիլաս ա։ Հա։ Ինչ արժի գիլասը։ 1000 դրամ։ 1000 դրամ գիլասը։ Էս մի գիլասը։ Էս էլ 1000 դրամ։ 1000 էլ էս։ Էս մանր խնձորը։ 500։ 500։ Լոբին։ 300։ 300։ Ելակը։ Կիլոն 1000։ Կիլոն 1000։ Էս ձմերուկը հայկական ա։ Հա, մեր հայկականն ա, Էջմիածինի ձմերուկն ա։ Էջմիածինի ձմերուկ ինչ արժի։ 300 կիլո։ 300 դրամ մի կիլոն։ Շատ, շատ շնորհակալություն։ Գնացինք։ Քեզ էլ ցույց տամ։ Հա, ինձ տված չես ուզում։ Այ հեսա։ Դուք որտեղից եք։ Մենք Մասիսից ենք։ Մասիսից։ Եղավ, շնորհակալություն շատ։ Հələ մի հատ ցույց տուր, հələ տենա։ Պետք է ստուգես ոնց ա եղել։ Հա, լավ, տանք ստուգի մի հատ։ Պարզվեց էս կնոջ տղան Գերմանիայում ա, ու ինքը ուզում ա իրան մի հատ ուղարկի բարևներ մամայի կողմից։ Դե բարև եք ձեր տղային։ Բարև, մեծ ջերմ բարևներ եմ ուղարկում։ Ո՞ր քաղաքում ա։ Ես շատ եմ անում, որ Գերմանիայում է։ Դե եթե նայում եք, մաման ջերմ բարևներ է ուղարկում։ Գնացինք, տեսնում ձեզ։ Շնորհակալություն։ Մի հատ մեր տենամ, բան ինչ ես արի։ Հա, հա, էլի տենամ։ Ու հասանք Գեղարվեստի ակադեմիա։ Այսենց դուռ ունեն, գեղեցիկ։ Հա, այս դուռը իրանցը չի։ Սա Ալբերտ և Թով Բոյաջյան ցուցասրահ։ Այս դռնից է ցուցասրահը։ Հələ մի րոպե, հա, ստեղ մոտավոր կայ։ Սենց բան ա ստեղ հիմա կոնկրետ։ Լույսը հաջող չի, հա։ Երկուսը մեկտեղ, Նարեկ Կնյազյան, Արտակ Մաթևոսյան։ Իրանց ցուցահանդեսն ա։ Ժամը 1-ին ա բացվում, հունիսի 22-ից։ Այդ բացման օրն ա երևի, հա։ Հա, այս Գեղարվեստի ակադեմիայի ցուցանակն ա, մի հատ նայենք։ Հա, ճիշտ էի ասում անունը։ Երևանի Գեղարվեստի պետական ակադեմիա։ Այ պետական խոսքը չէի ասել։ Ես էլ պետական ակադեմիա։ Հա, ասենք հիմա դասեր չկան։ Ստեղ, հա, սենց խանութ է, ռամկաներ են ծախում, ներկեր և այլն, սենց պարագաներ։ Պրոֆեսիոնալ նկարչական պարագաներ։ Շարունակեցինք մեր զբոսանք, ասեմ, զբոսանք։ Ու ստեղ էլ շատ վատ լույսի տակ գրածա, որ Արա Սարգսյան, Գեղարվեստի ակադեմիայի հիմնադիր, առաջի ռեկտոր, 45-ից 59 թիվ։ Այս դիմացն ա սենց սրճարան, մայթը իհարկե սեփականաշնորհել են։ Չէ, մի փոքր թողել են, հենա այնտեղ են գնում ա։ Այս մարդն էլ գնաց։ Այնտեղ անկյունում, հիշում եք, Թեմուրնոցը վերաբացել են։ 56-ից 66 թիվ Յակով Զարուբյանն ա ապրել, քաղաքական գործիչ։ Եթե հիշում եք, եթե չեք հիշում, ասեմ, որ առաջի քարտուղար էր Յակով Զարուբյանը։ Էս էլ Green Bean սրճարան։ Այդ green խոսքը շատ մոդայիկ ա հիմա։ Ամեն ինչը green ա դառնում։ Էս անկյունում էր փաստորեն։ Դիմացն էլ այդ Թեմուրնոցն ա։ Ստեղ էլ ռուսական արվեստի թանգարան, ահագին աշխուժություն ա ներսը, երեխաներ են, լավ ա, չէ՞։ Էլ տենանք, կարող ա մտնենք գնալ ռուսական թանգարան, էս էլ տուրիստներ գնացին։ Բայց ռուսական թանգարան չմտան։ Зависть это грех. Հա, ռուս տուրիստներ են։ Էս ինչ շատ էին։ Остановились на последнем, да? Դե մեծ ազգ ա, հա։ Էս տաժան արևի տակ բերել են էս խեղճ մարդկանց։ Նկարեցին մեր կասկադը։ Էս կողմը գրած ա հավաքածու թանգարան։ Պրոֆեսոր Աբրահամյան։ Բայց կոնկրետ հիմա Музей русского искусства մեջը։ Բայց այդ մի երկու տարի առաջ էլ էր այդ նույնը։ Ես եղել եմ այդտեղ։ Ահագին լավ նկարներ կան, ասեմ։ Կուստաջիև եմ հիշում։ Հիմա փակ ա, երեխեքի համար փակել են։ Էն էլ մեր Վեներան, հələ մոտենանք։